Ֆունկցիոնալության միջին աշճանի սահմանափակումով հաշմանդամության հաշմանդամություն ունեցող անձիկ հաշմանդամություն ունեցող անձիկ այսուհետև կստանան դեղեր իրենց սպասարկող ամբուլատոր պոլիկլինիկական ծառայության կողմից համապատասխան հիմնական դեղերի ցանկի։ Առողջապահության նախարարի հրամանով այս գործող հիմնական դեղերի ցանկը նույնպես համալրվել է նոր դեղերով, այսինքն այսուհետ մեր ֆունկցիոնալության միջին աշճանի սահմանափակումով հաշմանդամություն ունեցող անձը կարող է դիմել իրեն սպասարկող տեղամասային պոլիկլինիկա և ստանալ անվճար դեղեր։ Ուզում եմ նշել, որ նախկինում այս հաշմանդամություն ունեցող խմբի անձիկ ստանում էին 50% զեղչով, և այսուհետ այս բարեփոխումից հետո կստանան ամբողջապես անվճար։ Այս փոփոխությամբ պայմանավորված մոտավոր քանի շահառու է առնչվում, այսինքն քանիսը կարող է օգտվել այդ 100%։ Ընդհանուր այս ծրագրի շրջանակներում օգտվում են շուրջ 220,000 շահառու, իսկ ֆունկցիոնալության միջին աշճանի սահմանափակումով հաշմանդամություն ունեցող անձիկ դեղ ստացող անձի անձ թիվը կազմում է շուրջ 30,000։